պատկեր ունենք դիմացի տրիբունայում, առաջին անգամ ի դեպ Նոայի Ֆանրատ, ինչպես երեկ PSG-ի եւ Բավարիայի միջեւ խաղն էր, բարդ է ասել Արսենալ եւ Ատլետիկոն կապահովեն այդ խաղը թե ոչ, բայց որ Նոան եւ Արարատ Արմենիան այստեղ շատ թե շանսյունները Արարատ Արմենիայի կիսադաշտում Գոնսալո Սիլվա սխալվում է, Սիլվան հակագրում է Արարատ Արմենիան, Արթուր Սերոփյան։ Սերոփյան մտավ Տուգանային հրապարակ, դեռ թույլ էր արվածը անդրադարձ եւ հիմա էլ մտնում Տուգանային հրապարակ, Կարեն Մուրադյան, ինչ դիրքից չի գրավում Համբարձումյան։ Փոխում է գրոյի ուղղությունը, արված Ներսեսյանը փրկում է, այս շատ լավ։ Շիմա վտանգավոր է, արված Իմրան Օլադոմար, եւ նրան Զիդան, գեղեցիկ է, Շալվին Թերա, անդրադարձ, չկա, արված եւ արվածում է Սերոփյանը հաջող։ Իմրանն է գնդակով միանգամից կենտրոն, ված չէր մտածել, բայց չհասավ Տակուտո Օշիմա։ Ու այսպես էլ ավարտվում է առաջին կեսը, Նոա Արարատ Արմենիա 0-0։ Մենք էլ հանգստանանք 15 րոպեից կշարունակենք։ Նոան երկու անգամ կարող էր հաջողության հասնել, բայց այդպես էլ դարպասի գրավում չտեսանք։ Մեկնարկեց երկրորդ խաղակեսը եւ առայժմ չկան փոփոխություններ, վերհիշենք։ Արթուր Սերոփյան։ Սերոփյան կենտրոն է տեղափոխվում, Սերոփյան։ Մոտական Դավիթ Սուալեհ։ Մանվելյան հեռացնում է։ Եվ վերջ սուլում է Զավեն Հովհաննիսյանը, Նոա Արարատ Արմենիա 0-0 այսօր եւ երկու խաղերի արդյունքում Նոան հաղթում է 1-0 Նարդին Մուլահուսեյնովիչի նախորդ խաղում խփած գոլի շնորհիվ եւ դուրս է գալիս Հայաստանի գավաթի խաղարկության եզրափակիչ գործող գավաթակրի կարգավիճակում։ Արժանիորեն է Նոան հայտնվում եզրափակիչում, շնորհավորում եմ Սանդրո Պերկովիչի գլխավորած թիմի ֆուտբոլիստներին, երկրպագուներին, անձնակազմին, իսկ Նոայի մրցակիցը ամենայն հավանականությամբ լինելու է Ուրարտուն, որը դեռ պահպանում է առավելությունը Անդրանիկի դեմ, այնտեղ